Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության կոռուպցիայի հակազդման դեպարտամենտի եւ Շիրակի մարզային վարչության աշխատակիցները հետևողական պայքար տանելով կոռուպցիոն երևույթների դեմ համագործակցելով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտի աշխատակիցների հետ իրականացված մեծածավալ քննական դատավարական գործողությունների ինչպես նաեւ համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտել են Հայաստանի հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության զբաղ գործակալության Գյումրիի տարածքային կենտրոնի տնորենի եւ նրան ենթակա աշխատակիցների կողմից կաշառք ստանալու եւ նրանց կաշառք տալու դեպքեր։ Այսպես, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի նախաքննությամբ ծերկβέρված ապածույցների Բավարար համակցությամբ པարզվել է, որ Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ենթակայության տակ գործող Գյումրիի զբաղվածության տարածքային կենտրոնի տնորեն Ա. Ա., հանդիսանալով պաշտոնատար անձ, նախնական աշխատող պաշտոնատար անց հանդիսացող աշխատակիցների հետ զբաղվածության պետական ցորսակալության շահառուների օկտին իր լիազորությունների շրջանակում գործողություն կատարելու այն է աշխատաշուկայում անմրցունակ անձանց աշխատանքի տեղավորման դեպքում գործատուին միանվակ փոխհատուցման դրամադրում երեխայի խնամքի արձակուրդում գտնվող այրերի ոչ թե երեխայի 2 տարին լրանալն աշխատանքի վերադառնալու դեպքում երեխայի խնամքն աշխատանքին զուգահեռ կազմակերպելու համար աջակցության դրամադրում փոքր բիզնեսի ինչպես նաև անասնապահությամբ զբաղվելու համար աջակց ծրագրերում ընդգրկելու եւ պետական միջոցներից դրամական օգնություն դրամադրելու համար 2021 թվականի մարտ ամիսներին Գյումրիի զբաղվածության տարածքային կենտրոնի իր աշխատասենյակում մի շարք քաղաքացիներից անձամբ կամ իր աշխատակիցների միջոցով կողարկված եղանակով պահանջել եւ ստացել է զգալի չափերով կաշառքի գումարներ իսկ այնուհետեւ դրանցից որոշ մասնաճային գումարները առանձնացրել եւ փոխանցել իր ենթակայության ներքո գտնվող աշխատակիցներին։ Հերթական անգամ 2021 թվականի մարտի 19-ին զրագրի շահար հանդիсаցած եւ սոցիալապես անապահով ԱՄԻ կողմից անաստապահությամբ զբաղվելու համար աճակցություն դրամադրած գումարը ստանալուց եւ որպես քաշար կառանзнаացված 50000 հհ դրամ գումարը Գյումրիի զբաղվածության տարածքային կենտրոնի տնորենի տեղակալին տալուց անմիջապես հետո վերջինները եւ զբաղվածության կենտրոնի միուս աշխատակիցները բռնվել ու բերման են յենթարկվել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Շիրակի մարզային վարչություն։ Գրեական գործի նախաքննությամբ ծերկբերված ապածույցների բավարար համակցության պայմաններում Հայաստանի Հզարպետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտի քննիչների կողմից ձերբակալվել են ընդհանուր թվով 9 անձինք, որոնցից 8-ը կին, այդ թվում զբաղվածության տարածքային կենտրոնի տնորենը, տեղակալը, ինչպես նաև նրանց ենթակայության ներքո գտնվող թվով 6 մասնագետները, ովքեր բոլորը, այդ թվում կենտրոնի տնորենը, գործով ձերբերված անհերկելի փաստերի ճնշման ներքո տվել են խոստովանական ցուցմունքներ եւ աճակցել են նախաքանննական մարմնին կոռուպցիոն մեխանիզմի ամբողջական բացահայտման համար։ Կորեական գործի նախաքննությամբ բացահայտվել են նաև զբաղվածության կենտրոնի աշխատակիցներին կաշառկտված քաղաքացիների ինքնությունները, որոնցից մեկը ձերբակալվել է իսկ միուսների նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհերանալու մասին։ Կատարված 2 տասնյակից ավելի խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել եւ վերծվել են գործի համար նշանակություն ունեցող բազմաթիվ իրեր, այդ թվում գašարկի գումարներ, գašարկ տված անձանց վերաբերյալ գրառումներ, ապառնակող փաստաթղթեր, նոթատետրեր եւ այլն։ Քրեական գործով վարույթն իրականացնող քննիչի կողմից որոշումներ են կայացվել հանրային ճարայության մեջ գտնվող կասկադյալների աշտոնավարությունները ժամանակավոր դադարեցնելու վերաբերյալ։ Ձեռնարկվում են ակտիվ քրեա-դատավարական եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ Հայաստանի հանրապետության աշ այդ կան հարցերի նախարարության զբաղվածության պետական գործակալության Գյումրու տարածքային կենտրոնի աշխատակիցների կողմից կատարված կոռուպցիոն այլ հանցագործությունները եւ դրանում ներգրավված անձանց ինքնությունները բացահայտելու համար Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է քաղաքացիներին եւ պետական ու համայնքային մարմինների աշխատակիցներին դրսեւորել բացառապես օրինապաշտ վարքագից՝ միաժամանակ հաշվի առնելով, որ գաշարք եւ ապօրինի վարซադրություն տալու ստանալու հանրային վտանգավորությունը բացրեայնքանով, որ այն ոչ միայն խաթարում է պետաիշխանական եւ կառավարչական կառույցների բնականոն գործունեությունը, վնասում է նրանց ղինակությունը, այլ ընդհանրապես քաղաքացիական հասարակակ կառուցող բոլոր երկրներում մեծագույն խնդիրը, որը կարող է արկել լակել իշխանության համակարգերում քաղաքացիական հասարակության ստեղծմանը ժողովրդավարական հասարակարքի կառուցմանը իջիք դարձնելով բոլոր այն ձեռնարկումները, որոնք ուղղված են հասարակական հարաբերությունների առողջացմանը, մարդկանց բարեկեցության բարձրացմանը։ Ծանոցում. յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։